ձեր ասած դեպքի մասին լսել եմ, գիտեմ, բայց չեմ կարող անկեղծ ասած ասել պատճառները, թե ինչու է նման միջոցառումը չեղարկվել եւ ինչու է պլանավորվել, երբ է պլանավորվել եւ դա ինչ միջոցառում է, ես այդ խնդրին անկեղծ ասած տեղյակ եմ միայն սոցիալական ցանցերում արված 1-2 գրառման շրջանակներում եւ վախենամ բավարար խորությամբ չեմ տիրապետում, որպեսզի ձեզ առավել մանրամասն պատասխան տամ։